Ողջույն, ՍիվիլՆեթի տաղավարում այսօր հյուրընկալել եմ էներգետիկ ոլորտի հետազոտություններով զբաղվող ֆրանսիական Petrostrategies ընկերության հիմնադիր և տնօրեն պարոն Պետրոս Թերզյանին։ Բարև ձեզ, պարոն Թերզյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Ընդրեմ, շնորհակալություն ձեզ։ Պարոն Թերզյան, մենք ձեզ հետ կքննարկենք էներգետիկ ոլորտի մի շարք կարևոր հարցեր, որոնք ուղղակիորեն վերաբերում են մեր տարածաշրջանին, սակայն նախ եւ առաջ թույլ տվեք սկսել մեկ այլ կարևոր հարցից, որը կարծում եմ, որ եւ շատ հետաքրքիր կլինի ձեր կարծիքն իմանալ, ուրեմն ռուս-ուկրաինական պատերազմից անցել է շուրջ 1.5 տարի եւ Եվրամիությունը կամ Արևմուտքը խուսափում է գազ գնել Ռուսաստանից ուղիղ ձևով եւ անընդհատ խոսում է ալենտրանքային գազի պաշարներ կամ միջոցներ ձեռք բերելու ծրագրերից։ Այսքան ժամանակ է անցել, կուզեի ձեր կարծիքը որքանով է Եվրամիությանը հաջողվել լրացնել այդ բացը։ Այո, ամեն մարդ կհիշի անշուշտ 2022-ի հուլիս ամսվա ստորագրությունը, համաձայնության ստորագրությունը Եվրամիության գոմե Դիգինվարներ Լայենի, իսկ Ադրբեջանի գոմե Իլհամ Ալիևի միջև Անշուշտ պայմանագրություն չէր, մտադրություն էր, այսինքն մենք մտադիր ենք անել այս, այսինքն ինչ, այսինքն Ադրբեջանը մտադիր է 10 միլիարդ խորանարդ մետր դարեգան գազը ավելյալ արդատրել Եվրոպային, ներկայիս արդեն 10-11 միլիարդ արդատրեն և գղրգեն թեպի Եվրոպա, ուրեմն մտադրությունը 10-ով ավելացներ էր այդ արդաձումը Այդ օրեն ի վեր շատ բան փոխվեցավ, շատ բան։ Առաջին ամենակարևոր փոփոխությունն այն է, որ Եվրոպայի մեջ, Եվրամիության մեջ գազի սպառումը, բնական գազի սպառումը 24%-ով բարձրացել է այսօր, փախտած պատերազմի ամսուն, փետրվար 2022։ 24% կնշանակի 100 միլիարդ խորանարդ մետր նվազ սպառում Եվրամիության մեջ գազի։ Արդ Ինչքան ռուսական գազ պետք էր փոխարինել ուրիշ գազով, մոտավորապես 120-130 միլիարդ խորանարդ մետր։ Այո։ Այսինքն այդ 100-ը արդեն իսկ գոյություն չունի, որտեղ բարձրապես սպառումը բացած է։ Ուրեմն բահանջը հավելյալ գազ գնելու նվազած է։ Այդ ժամանակ բահանջը 120-130 միլիարդի շուրջ էր, այսօր բահանջը 20-30 միլիարդ է։ Բայց միաժամանակ եւ սա երկրորդ փոփոխությունն է, հեղուկ գազի արդարությունը Այն որ նավերով տանկերներով կփոխադրեն, LNG գսեն անկերներով արդարությունը մեծապես ավելացավ աշխարհի մեջ եւ այսօր Եվրամիությունը շատ ավելի մեծ քանակներով հեղուկ գազ գներմուծ է, քան առաջ։ Այսինքն ներողություն դրանով է պայմանավորված գազի պահանջարկի նվազումը Եվրոպայում։ Ոչ, պահանջարկի նվազումը կապված է խնայողության հետ, մարդիկ նվազ գազ են կործածում ուրիշ ալենտրանքային գազերով են թիմում եւ նաեւ կան նաեւ ատոմագայաներ, որոնք չէին կործեր, հիմա կկործեն, օրինակ Ֆրանսայի մեջ օրինակ։ Ուրեմն ես երկու մեծ փոփոխությունները բանջարքի նվազումը, հեղուկ գազի հավելյալ արդարությունը գացությունը լրիվ շրջեցին։ Այսօր Եվրամիությունը փաստորեն Պետք չունի հավելյալ ազերի գազի, Ադրբեջանին պետք չունի հավելյալ գազ գնելու։ Եվ սա միայն ես չեմ ասում։ Անցյալ սեպտեմբերին, այսինքն մեկուկես ամիս առաջ, Թուրքիո էներգետիկայի նախարարը, ուժանույթի նախարար Բայրակտար, բարոն Բայրակտար, ասավ, ես կգասկածեմ, որ ասավ եվրոպացիները պետք ունենան հավելյալ գազի Թանապ գազամուղով։ Թանապը գազամուղն է, որ Թուրքիային գտնի։ Իր իսկ խոստովանությամբ Հիմա կա նույնպես ուրիշ եւ հստակ մոտ հետաքրքրական է։ Այն է որ Թուրքիան ինքը սկսած է գազ արտադրել։ Սաքարիա հանքավայրը նկատի։ Այո, Սաքարիայի հանը հանքավայրը, որ գտնվի Սևզովի մեջ, Ռումանիո ճուրերեն քիչ մանստին, եւ Թուրքիան դարձավ գազ վաճառող։ Ինչու՞։ Որովհետեւ արդեն իսկ ուներ պայմանագրություններ իր բանջարի լրացնող, այսինքն որքան գազ կսպարեր Այդ քանակով եւ քիչ մնալ ավելի պայմանագրություններ գազ ներածելու ներառյալ Ադրբեջանն, բայց նաեւ Ռուսաստանն, Բարսկաստանն, Ալժիրիան, Նիժերիան եւ այլն։ Ինքը բավարարված էր պայմանագրություններ ներածումի։ Հիմա եկավ ավելացավ Սաքարիայի արդարությունը։ Եվս Թուրքիան սկսան գազ վաճառել։ Արդեն իսկ մինչեւ այսօր ստորագրած են պայմանագրություններ գազ վաճառելու արևելյան Եվրոպայի հարավային մասը, այսինքն Բուլղարիա, Ռումանիա, Հունգարիա, այդ երկրները 4.5 միլիարդ խորանարդ մետր տարեկան։ Մի մոլնակ որ Ադրբեջանը գուզեր ավելացնել իր վաճառքը 10 միլիարդով, հասնելով 20 միլիարդի։ Հասնելով 20 միլիարդի։ Ուրեմն Թուրքիան փաստորեն դարձավ մրցակից Ադրբեջանին։ Եվ սա իրականությունն է, որը մասին Քանի մտարի առաջ արդեն կարելի չէր մտածել քանի մտարի առաջ։ Հիմա կա եւս ուրիշ հաստակում եւ մի վերջացեմ այս վերջին գեդով Թուրքիան գուզե դառնալ գազի հանգույց, անգլերենով գսեն hub։ Այսինքն դերում որ գազ կհասնի եւ այդ դերեն գազը ուր տարբեր ուղղություններով կվաճառվի։ Այսինքն import, re-export։ Եվ սա ուղղակի Ռուսաստանի առաջարկով Վլադիմիր Պուտինի անցնական առաջարկով Էրդողանին, որ եթե դուք հանգույց կազմեք գազի, մեզ համար հետաքրքրական կլինի։ Ինչու՞, պատճառը շատ բարձր է։ Այդպեսով գրնան ռուսերը շրջանցել բաժամիջոցները, հավելյալ գազ ուղարկել թեպի Թուրքիան եւ Թուրքիան ինքը կգնա վաճառել։ Բայց եւ եթե Թուրքիան դառնա գազի հանգույց, ինչ որ ընթացքի մեջ է, կարելի է մտածել, որ պիտի ընդունի դակավին ադրբեջանական նոր գազի Tranziti երգիրը լալ միայն։ Արդյոք պիտի չի պահանջի Ադրբեջանին, որ գազը ինքը քնե եւ ինքը վաճառի։ Սա մեծ փոփոխություն է ռուս, բանի թուրքական եւ ադրբեջանական հարաբերություններում մեջ։ Ասում ասին չի խոսվիր, բայց կարեւոր փոփոխություն է։ Պարոն Թերզյան, տեսեք, դուք հիշատակեցիք Սաքարիա հանքավայրը, որտեղ նշվում է, որ մոտ 710 միլիարդ խորանարդ մետր, նախ կուզեի նաև մանրամասնել, թե արդյոք սրանք որքանով են համապատասխան իրականության այս գազի պաշարները, որտեղ պաշտոնական տվյալներն են, եւ արդյոք կարելի է ձեր նշած կետերից հասկանալ, որ Սաքարիան միջև որպեսի արդյունահանվի ամբողջ ուժով մոտ մի քանի տարի պահանջվելու է։ Այսինքն միջև այդ ընթացքում գուցե Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև հակասությունները գազի էներգետիկ ոլորտում այդքան շատ չերևան, հետո կերևան, այո, կարելի է նման պնդում անել։ Ես կարծեմ, որ դարվե դարի պիտի ավելնան այս մրցակցությունը, շուգայի վրա, եվրոպական շուգայի վրա, Թուրքիո եւ Ադրբեջանի միջեւ։ Սաքարիայի բահեսները ճիշտ ասեցիք, անկախ աղբյուրներու կողմից չէ ստուգված։ Սա պաշտոնական թուրքական դվյալ է, ընդունված է, բայց կարելի չի ասել, որ ստույգ է, անկախ գազագերբություններ արիթի չեն ունեցած ստուգելու։ Թուրքերը կսեն, որ մոտ 3-4 տարի հետո արդյունքը միացնի մոտավորապես 15 միլիարդ խորանարդ մետրի տարեկան, հսկա բան է։ Սա իրենց կարելիություն պիտի դա։ Եթե պայմանագրությունները բահեն ներածումի, հավելյալ արդյունքներ կդարել թեպի Եվրոպա։ Ուրեմն հավելյալ եւս մրցակից դառնալ, առավել եւս մրցակից դառնալ Ադրբեջանի հետ։ Սա կարևոր հաստակում է, որի մասին պետք է մտածել եւ վստահ եմ, որ իրենց խոսակցություններում մեջ այս հարցը գոյություն ունի, Գասիկա կփաստադրի նաեւ միայն այս չի անշուշտ ուրիշ հաստակներ ալան Ադրբեջանի կողմից ցույց տրված աջաբարանքը Ղարաբաղի հարցը լուծելու, Հայաստանի հետ իր հարցերը լուծելու Որովհետև ժամանակը հաշվված է իրեն համար։ Քանի մտարի հետ գտնալ պատահիլ, անհավանական չէ այսօր, որ Ադրբեջանը համոզվի, որ ինքը չի գնար հավելյալ գազ վաճառել Եվրոպայի, որտեղ շուկան արդեն սպառված է։ Այսինքն ծայրեզար հակեցած շուկա։ Ինքը տեղ չունի այլևս։ Ուրեմն հույսերը դարի դարի հույսերը նվազում են հավելյալ գազ վաճառելու թեպի Եվրոպա։ Որովհետև դե ադրբեջանական գազը հիմնական Թուրքիայի տարածքով է անցնում, դե եթե ինքն էլ արտադրի, հետևաբար տեղ չի մնում։ Իսկ այս համատեքստում որքանով են պահանջարկը մեծ կենտրոնական Ասիայի երկրների գազի պաշարների հարցում։ Օրինակ ունենք, գիտենք, Թուրքմենստան։ Այո։ Եվ Թուրքմենստանը ամենամեծ պաշարներ ունի, անշուշտ մասնավորապես Գասպիծովի գոմը, եւ իր գլխավոր շուկան այսօր Չինաստանն է։ Բավական մեծ ծավալով գազ ղրգետի Չինաստան, ծավալները պիտի ավելան նաև, չինացիները կուզեն այդ գազամուղիներում վրա մի հատ նոր գազամուղ եւս ավելացնել։ Իր երկրորդ շուկան Բարսկաստանն է։ Թեպի Բարսկաստան կվաճառեն գազ, որտեղ Բարսկաստանի վերի շրջանները գազի բագասկա իրենց մեծ բաշարները հարավ գկան։ Այո, հարավից հյուսիս չի հասնում։ Այո, բավարան չի հասնում, բավարար չի հասնում։ Հիմա հարցը երևանն է։ Եթե Ադրբեջանը չի կարողանա ինքը գազի արդյունքն ավելացնել, որովհետև այդ մեկն ուրիշ հարց է, որի մասին չխոսեցանք եւ պետք է խոսենք։ Այդ բարակային իրեն համար գրնա հետաքրքրական դառնալ Թուրքմենստանեն գազ բերել։ Բայց եթե շուգայի հարցերը լուծվին, որոնց մասին քիչ առաջ խոսեցանք, եթե այդ հարցերը լուծվին, ինձ համար շատ հավանական չէ, որ այդ հարցերը լուծվին, ինձ համար կարծեմ, որ եվրոպական շուգան հետս հետե պիտի սկսի փակվել Միջին Ասիայի եկած գազին հավանականությամբ կամ Ադրբեջանեն հավելյալ գազերու գալու հավանականությամբ։ Ըստ իս եվրոպական շուգան կամաց-կամաց պիտի սկսի փակվել։ Բայց քալով Ադրբեջանին նորից գուզեմ նաև գետը ավելացնել։ Ամեն մարդ կգարձեր մասնակիցներին զատ, որ հսկա բաշարներ ունին գազի, հետևաբար իրենց համար խնդրեմ չէ 10 միլիարդով ավելացնել իրենց գազի արդարությունը եւ ուրեմն արդարացումը թեպի Եվրոպա։ Այդպես չէ։ Մենք ուսումնասիրություններ կատարեցինք եւ մենք չէ, անգլիացիները Օքսֆորդի Բորնագամար ինստիտուտը այդ մասին աշխատեցավ եւ նույն համոզումին եկանք, որ Ադրբեջանի համար դժվար է իր գազը արդարացնելը։ Պետք է 5-6 տարբեր աղբյուրներու թիմ է իր մոդը, որովհետեւ այդ 10 միլիարդը կարողանա ապահովել։ Ինչու՞ համար։ Որովհետեւ եւ սա շատ կարեւոր դեպքալ մնա։ Իր նավթի արդարացությունը անգամ գրեց այս վերջին 10 տարվա ընթացքում, այսինքն 900,000 դակար օրական կարդատրեր 2012-ին, այսօր 500,000-ն բակաս է։ Ուրեմն ստիպված է, որպեսզի փորձի այս նվազումը թատրեցնել, քոնե քանի մդարիներով ստիպված է ջնշումը ավելացնել նավթահորերու մեջ, որովհետև եթե ջնշումը նվազի նավթահորի մեջ, նավթը դուրս չի գար։ Ուրեմն պետք է ցեվով այդ ջնշումը ավելացնել։ Երկու ցև կա։ Մեկը ճուր սրսկել, մեկը երկրորդը գազ։ Հետևաբար այս վերջին 3-4 տարվա ընթացքում, երբ որ Ադրբեջանը հանձնարարեց British Petroleum-ի երության անգլիացիներուն, որ նավթի գազը, նավթի արդարացումը փորձեն գայունացնել, ստիպեցան մեծ քանակությամբ գազ սրսկել նավթահորերու մեջ։ Այսօր մոտավորապես 13-14 միլիարդ խմ գազ կսրսկվի։ Այդքան սրսկվում։ Այո, եւ Ադրբեջանը հայտնվեցավ նոր գազության մեջ։ Իր արդարացումը բավարար չէր։ Ոչ իր սպառումը կոհացնելու, արդարացումները կոհացնելու եւ սրսկումները։ Դե համար պետք է ներկրի։ Որտեղից? Ռուսաստանից։ Եվ սկսավ Ադրբեջանը Ռուսաստանից գազ ներմուծել։ Ուրեմն քանակը դարվե դարի կփոխվի 1.5 միլիարդը մինչև 3-4 միլիարդի գազի դարեկան, բայց այսօր ամեն մարդ գիտե, որ Ադրբեջանը Ռուսաստանին գազ կմուծի, եթե այդ գազը չլար, չեր գնար Եբի Եվրոպա այս քանակությամբ գազ ուղղել։ Իդեպ Եվրոպայում էլ գիտեն դրա մասին, բայց լռում են, այո։ Լռում են, այո։ Գա նաև նավթի հարցը։ Այո։ Նավթի հարցը, ռուսական նավթը, որ գանցնի ադրբեջանական pipeline-ն։ Իդեպ ինչ կարող ենք ասել ադրբեջանական նավթի մասին, որովհետև անդադ շեշտադրումները գազի շուրջ են գնում եւ կարելի է կարծել, որ ամենակարևոր ռեսուրսը ներկայում հենց գազն է։ Այն նավթը կարծեք թե լուսանցքում է մնում։ Որովհետև արդարացությունը նվազումի մեջ է։ Եվ բաշարները նվազումի մեջ են։ Այսինքն, երբ որ սկսան արդարացնել այս նոր բաները, նավթավորերեն, այն նավթավորեր, որ արևմտյան ընկերությունները աշխատին, որոնք սովետական ժամանակ գոյություն ունեին, բայց չէին կործածվել։ Այդ ժամանակ 7 միլիարդ դոլար բաշար ունեին նավթի, 7 միլիարդ։ Այսօր այդ 7 միլիարդը մնացած է 2.5 միլիարդ։ Եվ այս 2.5 միլիարդ ամբողջությամբ չէ որ կարող են վաճառել։ Ինչու՞։ Որովհետև պետք է իրենք իրենց ներքին սպառումին համար Ադրբեջանի ժողովրդի ջատարարվեստի դնդեսության բանջկները կոյացնելու համար նվազագույնը 25 տարվա համար պետք է բաշար 1 կոմ դնեն, որ գնե մոտավորապես 1 միլիարդ դոլար նավթ պետք է 1 կոմ դնեն։ Չտպտան այդ բայզը։ Ուրեմն իրենց մնաց վաճառելիք արդարացելիք դուրսը 1.5 միլիարդ դոլար նավթ։ Այսօրվա ընթացքով այսօր մոտավորապես 400,000 դոլար նավթ կուղարկեն tebi Evropa, vor iet căhavor șugane, cretemiac șugane, ai sentațcov, da să dar iet nafți cimânar, ardazelic. Gămâna mia nireț pahestă. Havana par angumă bili șarnagvi, canime dar iet că, bili zvierăscăsi, hereva par gârna, canime dar iov ievăs iergaril ardazumi jamanagă, paci hăstagevor, nafti oreră, sectarinere, hașvazen Ադրբեջանի համար. Պարոն Թերզյան, կուզեի հետևյալ թեմային էլ անդրադառնալ, խոսքը Թուրքիայի և Իսրայելի կապերի մասին է, և նաև Ադրբեջան-Իսրայել, գաղտնիք չէ, որ Իսրայելը հիմնական նավթամթերքը ստանում է Ադրբեջանից, Թուրքիայի տարածքով, հիմա այս Իսրայել-Պաղեստին հակամարտությունում, երբ որ սրվել են Իսրայել-Թուրքիա հարաբերությունները, կարող են այս տնտեսական շահերը իրականում ավելի հզոր գտնվել և չփչանալ երկկողմ հարաբերությունները, կամ եթե մենք ասում ենք, որ Ադրբեջանի ռեսուրսները սահմանափակ են, գուցե սա նաև հետագայում թուլացնի Ադրբեջան-Իսրայել կապերը, ինչպես կգնահատեք, տարբեր հարցեր են, բայց կարծում եմ փոխկապակցված։ Ասկե 6-7 տարի առաջ դակավին Իսրայելը գլխավոր շուկան էր ադրբեջանական նավթի։ Սա իրեն համար ամուր գարանտիմն էր, որ պիտի նավթ միշտ ունենա և իրենց ռազմավարական գաբերու հիմքերեն մեկն էր։ Մյուս հիմքը անշուշտ Բաշկաստանի հարցն է և ներկայությունը իսրայելացիներու Ադրբեջանի մեջ և անշուշտ զենքի մատակարարում և այլն։ Այսօր Իսրայելը գլխավոր հաջախորդը չէ Ադրբեջանի նավթին։ Իսկ պետք չունի այլևս այդ նավթին առաջվա չափ։ Ինչու որտեղ սկսած է ինքը գազ արդարացնել եւ այդ գազով լրացնել որոշ բաժներ, որ նավթով կլրացվեին։ Ո՞վ է գլխավոր քնորդը, հաջախորդը Ադրբեջանի նավթին։ Իտալիան է։ Այսօր Իտալիան թիվ 1 հաջախորդն է։ Շատ առաջ կան մյուս իր մեծ գյուղ երկիրները։ Եվ սա կփածադրե նաև Իտալիո թիրքը Եվրոմիության մեջ ամեն անգամ որ հարց տանա Ադրբեջանի մասին, թե ինչու Ադրբեջանը այսքան ագրեսիվ քաղաքականություն ունի եւ այլն, Եվրոմիության մեջ կան երկու երկիրներ, որոնք կպաշտպանեն առասարակ Ադրբեջանի շահերը, մեկը Իտալիան է, մյուսը Հունգարիան է։ Ուրեմն Այս պարակային Իսրայելի հետ գաբերը նույնը չեն։ Նախքան այս պատերազմը Համասի հետ, թուրքերը հույս ունեին, որ իսրայելական գազը, որտեղ Իսրայելն սկսած է գազ արդարացնել, չէ՞։ Իր տարածքով կգնա։ Իր տարածքով պիտի երթա եւ նույնիսկ այդ ստիպելու համար Իսրայելի, որ այդ ընդրությունը կատարե, Էրդողանը պայմանագրությունը ստորագրած էր Լիբիո հետ։ Իրենց ճուրերը երկու երկիների ճուրերը երկարելով բեգմիսից մոդեցնելով այնպես մնալով որ միջերկրականի մեջ եթե մեկ ուզե հարավեն թեպի հյուսիս նավթ ուղարկել գազ ուղարկել պիտի անցներ գազամուղ կառուցել պետք է անպայման անցներ կամ թուրքական կամ լիբիական ճուրերը հիմա մարդիկ չեն ճանչնար այդ համացայնությունը ճուրերու համացայնությունը Լիբիայի և Թուրքիո միջև շատերը չեն ճանչնար, սկսելով Իսրայելեն, Եգիպտոսեն և այլն, բայց իրողություն է, ինչ որ կնշանակի, եթե Իսրայել ուզե գազամուղ կառուցել ուղղակի թեպի Եվրոպա, անշուշտ թուրքերը կգնան թափանալ, և ոչ մեկ տրամադուն անշուշտ այդ բարակային բիլի չի ընդունի ֆինանսավորել ծրագիրը, որ կգնա թատի ընդարգվել։ Հարաբերությունները առաջվա չափ բարձ չեն, հիմա արդեն դարձած են բավական բարդ հարաբերություններ։ Այսինքն այդ ծրագիրը հարցականի տակ է դրվելու Թուրքիայի տարածքով իսրայելական գազի տարանց։ Գարզեմ որ հարցականի տակ է դրվելու, մանավանդ այս պատերազմի հետքը Իսրայելը ունի այլ ընդրանք, թեպի Եգիպտոս ուղարկել իր գազը, ինչ որ արդեն անում է, Եգիպտոսի մեջ հեղուկացնել եւ անդերեն ուղարկել թեպի Եվրոպա։ Ինչ որ արդեն սկսած են անել, կատարել 3-4 տարի է իվեր եւ գնան բավական մեծացնել այդ ծավալները։ Եվ վերջին հարցը, պարոն Թերզյան, էներգիայի միջազգային գործակալությունը նշում էր, որ նավթի և ածխաջրերի պահանջարկը գնալով նվազելու է միջազգային շուկայում, սակայն նավթ արտահանող երկրների կազմակերպությունը ՕՊԵԿ-ը ճիշտ հակառակն է պնդում, որ չի նվազելու և չի պակասելու։ Դուք ինչ կասեք այս մասին։ Ես կարծեմ, որ երկու քննարկման քաղաքական հայտարարություններ են, այսինքն թե հորեդես, ասես ասած, թե լավադես մոդեցումները քաղաքական են, իրականություն հավանաբար երկուքի միջև մտեղ է։ Այսինքն նավթի կորզածությունը հավանաբար քանի մը դարի ես պիտի ավելնա, հավանաբար, անգետ կսկսի նվազիլ անխուսափելիորեն, եթե ուզենք կլիմայական հարցը լուծել, որովհետև իսկապես լուրջ խնդիր է, կլիմայի հարցը շատ լուրջ խնդիր է։ Հետևաբար կկարծեմ, որ երկու թիվ որոշումներում միջև դեմը կգտնվի ճշմարտությունը այս հարցի կապակցությամբ։ Շնորհակալություն, պարոն Թերզյան։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ այսօր զրուցում էի ֆրանսիական Petrostrategies ընկերության հիմնադիր և տնօրեն պարոն Պետրոս Թերզյանի հետ։ Շնորհակալություն, կհանդիպենք։